1928 թվականի ապրիլի 18-ին Երևանցի Հակոբ Կարապետյանի եւ Իգնիցի Սիրանուշ Նազարյանի ընտանիքում ծնվեց մի մանուկ, որին կնքեցին հայոց պատմության երևելի արքաներից մեկի, Արտաշեսի անունով։ Նա առաջիններից էր, ով մանկական հիացմունքով դիտում էր 26 կոմիսարների այգում ելույթ ունեցող հայ պարարվեստի մեծ երախտավոր Վահրամ Արիստակեսյանի գլխավորած ազգային բարի համույթի ելույթները, ուր պարողների շարքում, որոնում գտնում էր հորը, Հակոբ Կարապետյանին։ Ժամանակի թելադրանքով տարիներ անց Արտաշես Կարապետյանը պիտի դառնար Վահրամ Արիստակեսյանի և Սրբուհի Լիսիցյանի իրական ժառանգորդը, ցուցադրելով ու մատուցելով հայ ժողովրդի ծիսական բարերն ու խաղ բարերը հայ և օտար հանդիսատեսին։ Դեռ մանկուց տեսավ և զգաց Վահրամ Արիստակեսյանի ցուցադրած ազգային հնագույն բարերի հմայքը, նվիրվեց, սովորեց ու անցավ Էդվարդ Մանուկյանի կատարողական արվեստի անկրկնելի դպրոցը, գիտակցեց, վայելեց ու քայլեց Թաթուլ Ալթունյանի ստեղծած կոլեկտիվի բացառիկ արվեստի դեպի բարձունքները տանող ճանապարով։ 1943 թվականին, դեռևս 15-ը չմոլորած պատանին, ընդունվում է Թաթուլ Ալթունյանի ղեկավարած ժողովրդական երգի բարի անսամբլ և շուտով դառնում անսամբլի ընտրյալ պարողներից մեկը։ Այդ նույն թվականին անսամբլը մեկնեց Մերձբալթյան ռազմաճակատ, որտեղ էլ հայ մեծանուն զորավար Մարշալ Բաղրամյանի կողմից պատանի Արտաշեսը պարգևատրվեց անվանական ժամացույցով։ Որպես մենակատար հետագա տարիներին նրա մշտական ուղեկիցը եղան Բերդ, Շալախո և Ծապ բարերը։ Վարդգես Ռաշիդյանի հետ կող բարի կատարումը մինչ օրս կատարողական առումով մնաց անգերազանցելի, իսկ Սևանի ձկնորսների պարը դարձավ նրա այցեքարտը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ Թաթուլ Ալթունյանի երգի պարի հանրաճանաչ անսամբլի ձեռք բերած մշակութային հաղթանակների համար պարտական ենք նաև Արտաշես Կարապետյանին, քանի որ սկսած 1960 թվականից անսամբլի պարային մասի ղեկավարությունը վստահվեց Արտաշես Կարապետյանին, և մինչև 1978 թվականը անսամբլը նաև նրա շնորհիվ չիչավ հաղթական բարձունքներից, վայելելով ժողովրդի անկեղծ սերն ու համակրանքը։ Հայ պարարվեստի ոսկե դարը սկսվեց 60-ական թվականներից, և իրապես այդ ոսկե շղթայի մի օղակը պիտի դառնար նաև ինքը, Արտաշես Հակոբի Կարապետյանը, որպես հնամյա ցեղի ոսկեղենի քոնցքի ժառանգորդ, պահպաններ ու փոխանցեր եկող սերունդներին մեր ազգային բարերի հմայքն ու հազարամյա խորհուրդը։ 70-ականներին Արտաշես Կարապետյանը իր բեղմնավոր աշխատանքը շարունակեց Մշակույթի նախարարության ժողովրդական ստեղծագործության գիտամեթոդական կենտրոնում որպես պարարվեստի բաժնի բալետմայստեր և մասնագետ, իսկ հետագայում նաև պարարվեստի բաժնի ղեկավար։ Այդ շրջանում անվանի պարագետը Հանրապետության մարզերում ստեղծված ինքնագործ պարային կոլեկտիվներին օգնելու նպատակով ձեռնարկեց և հրատարակեց մի շարք մեթոդական, գործնական ուղեցույց ձեռնարկներ, որոնք մինչ օրս էլ պահպանում են իրենց գործնական նշանակությունը։ Այդ տարիներին կատարած Արտաշես Կարապետյանի բանահավաքչական, պարագիտական և գիտամեթոդական աշխատանքները իրապես այն հիմքը դարձան, որոնց վրա այդ թվականներին Հայաստանի տարբեր գյուղերում ու քաղաքներում հիմնադրվեցին ազգագրական բազմաթիվ անսամբլներ։ Մարդու ապրած կյանքի դատավորը ժամանակն է, սակայն այդ ժամանակի մեջ ապրողները իրենց ուսուցչի և մեծ խորհրդատուի մասին այսօր խոսում են ոչ թե դատավորի կեցվածքով, այլ երախտագիտությամբ, քանի որ Արտաշես Կարապետյանի ապրած լուսավոր կյանքի ճառագայթները Հայաստան աշխարից հասել են Սիրիա և Լիբանան, Իրան և Վրաստան, հեռավոր Ամերիկա ու Եվրոպա, նրա ուսուցանած արվեստը դարձնելով համաժամանակյա ու հավերժական։ Այդ նրա տաղանդավոր սաներն են, որ այսօր շարունակում են ապրել ու ստեղծագործել հեռավոր երկրներում, պահպանելով ու տարածելով հայկական բարերն ու հայ մշակույթը։ Որպես արվեստագետ անհատականություն, Արտաշես Կարապետյանը շուրջ 70 տարի եղավ ու կա ազգային բարերի ուսուցանող այն լուսավոր աստղը, ով բազմաթիվ սերունդների ուղորդեց իրենց ճանապարհը տեղն ու դերը գտնելու հայկական ժողովրդական բարերի ասպարեզում։ Կան արվեստագետներ, որոնք իրենցից հետո իրենց արվեստի իսկական շարունակողները չեն ունենում, սակայն ի տարբերություն նրանց
Արտաշես Կարապետյանի արվեստի իրական ժառանգորդները ամենուր են։ Այստեղ, դահլիճում, Հայաստանի հեռավոր գյուղերում ու աշխարի շատ ու շատ երկրներում։ Տասնամյակների ազգանվեր աշխատանքի անգնահատելի վաստակը եղան Տիգրանակերտ, Անահիտ, Լույս անսամբլների հիմնադրումն ու հետագա գործունեությունը։ Որոնց շնորհիվ վերակենդանացան ու բեմահարթակ ելան Վասպուրականի, Մուշի, Տիգրանակերտի, Պարսկահայքի, Քեսաբի, Մուսալեռան, Սասնա ու Շատախի վաղուց մոռացված ինքնատիպ բարերը։ Այդ սիրով ու նվիրումով նաև Արտաշես Կարապետյանը հետագայում ստանձնեց Մարաթոք անսամբլի Փարոսույցի դերը, հավատարիմ մնալով ավանդական բարերի եւ բարեղանակների կատարման։ Իր ստեղծագործական կյանքի փայլուն էջերից մեկը դարձավ Մարաթոք երկիպարի համույթը։ Պատահական չէ, երբ Մկրտիչ Սարգսյանը, Մգրոն, նախաձեռնեց հիմնադրել Մարաթոք երկիպարի համույթը, քաջ գիտակցում էր, որ Արտաշես Կարապետյանն է այն բանիմաց Փարոսույցը, ով ազգային ակունքներից ծնված պարերը դարձնելու էր անսամբլում պարող յուրաքանչյուրի համար ազգային գիտակցություն։